այսօր ամփոփելու է եւ ըստ արժանգույն քննարկական է տրվելու մեր լավագույն ուսանողների արդյունքներին, ցույց տված արդյունքներին իրենց կրթական գործունեության ընթացքում։ Ուրախալի է, որ այս մրցույթը, որ նախարարության կողմից անցկացվում է, հայտնաբերելու մեր լավագույն ուսանողներին, լավագույններից լավագույններին, ուրախալի եմ ինձ համար, որ անցկացվում է վերշնականքուրի Երևանի պետական համալսարանում, դա ինչ-որ մի տեղ նաև խորհրդանշական է, թեև անշուշտ այն կարող է անցկացվել նաև մեր մյուս գոհերում, բայց ես իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն նախարարին այդ նախաձեռնության համար, մրցույթի ամփոփումը անցկացնել Երևանի պետական համալսարանը։ Նաև հպարտ ենք մենք բոլորս, որ ունենք այսպիսի լավ ուսանողություն։ Վերջի օրերին, եթե դուք նկատել եք հեռուստատեսությամբ և հատկապես նկատի ունեմ ռուսական հեռուստատեսային ընկերությունները, շատ են խոսում իրենց երիտասարդության մասին, ամենատարբեր մրցույթների մասին, լավագույն կառավարիչ, երիտասարդ, լավագույն մենեջեր, լավագույն գիտնական, լավագույն գիտական նորարարության հեղինակ եւ այլն, եւ ամենաբարձր մակարդակով դուք տեսնում եք, որ նախագահ, վարչապետ, նախարարներ հանդիպում են ուսանողների հետ, գնահատում են նրանց կատարած աշխատանքը, ընտրություններ արվում են մեծ բծախնդրությամբ եւ պրոպագանդում, քարոզվում է դա ամբողջ հասարակության հեռուստատեսության, որովհետև մենք բոլորս լավ հասկանում ենք, որ երկրի ապագան եւ երկրի վստահության գրավականը մեր երիտասարդությունն է, եւ երիտասարդ այն սերունդը, որը սերուցքն է մեր ուսանողության, սերուցքն է մեր հայ երիտասարդ քաղաքացու, ըստ էության մեր բոլորի բախտը, ազգի ճակատագիրը, երկրի ճակատագիրը գտնվում է նրանց ձեռքում։ Եվ նման մրցույթները գալիս են մեկ անգամ ևս, նման մրցանակաբաշխությունները գալիս են մեկ անգամ ևս մեզ համոզելու, որ հայ ժողովուրդը իր ապագայի նկատմամբ լավատեսորեն պիտի տրամադրված լինի։ Եվ մենք իսկապես հպարտանալու շատ բան ունենք, մեր երիտասարդությունը, մեր ուսանող երիտասարդությունը արժանի է ըստ ամենայնիվ ուշադրության, այդ հպարտության զգացումը մշտապես մեր մեջ պիտի լինի, և մենք պետք է իրենց զգացրել տանք, որ իսկապես իրենցով հետաքրքրված ենք, իրենց հաջողություններով ոգևորված ենք, և հպարտանում ենք իրենց իսկ գոյությամբ և իրենց աշխատանքով։ Թույլ տվեք խոսքը փոխանցել հիմա Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար պարոն Լևոն Մկրտչյանին։ Հարգելի ռեկտորներ, գործընկերներ, շատ սիրելի ուսանողներ, իսկապես ավանդական շատ գեղեցիկ առիթ է, որպեսզի մենք կարողանանք և շնորհավորել մեր լավագույն ուսանողներին, և ինչպես պարոն Բեկտերը ասեց, նաև հաջողություն կատարենք անցած մեկ տարվա մեր ճանապարհի շուրջ։ Մի քանի օր առաջ կրթության նախարարների, ընդհանրապես կրթության մեծ համաշխարհային ֆորումն էր, որի հիմնական հարցադրումը Լոնդոնում, որի հիմնական հարցադրումներից մեկը ընդհանրապես կրթության հասկացությունն է։ Եվ երբ խոսում ենք կրթությունից, ընդհանուր մի այսպիսի սկզբունք կա, որ նկատի չունենք միայն գիտելիք, հատկապես երբ խոսքը գնում է բարձրագույն կրթության մասին։ Ի վերջո, եթե
միայն գիտելիքով են չափում ուսանող հասկացությունը, մասնագետ հասկացությունը, ապա ինչ-որ մի շատ կարևոր հատված դուրս է մնում։ Եվ ես այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դեպս ուսանողության, մեր համալսարանական կառավարությանը, ղեկավարությանը, որովհետև մենք կարողանում ենք Հայաստանի Հանրապետությունում ձևավորել ոչ միայն գիտելիք ունեցող սերունդ, այլ նաև շատ ավելի կարևոր հատկանիշներ ձեռք բերած սերունդ։ Դրա վկայությունն էլ տվել ենք։ Միայն եթե դրսում ներկայացնում ես, թե ապրիլյան իրադարձությունների ժամանակ մեր համալսարաններում ինչպիսի կամավորական շարժում սկսվեց և որքան կամավոր երիտասարդներ մեկնեցին կամավոր կերպով իրենց պարտքը կատարելու, սա նշանակում է, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք և մեր հասարակության մեջ ձևավորվում է իր ուժերի վրա վստահ Հայաստանի սուվերենությանը և անկախությանը բացարձակապես նվիրված և անհրաժեշտ գիտելիքներ ունեցող այն սերունդը, որը պետք է վերցնի և շարունակի մեր ճանապարհը։ Եվ այս իմաստով դուք առաջամարտիկ եք, ամեն տարի մենք պատվում ենք այն երիտասարդներին, որոնք կարողացել են իրենց հաջողությունները արձանագրել, բայց սա միայն ձեր ճանապարհի սկիզբն է։ Եվ ես իբրև քաղաքացի, իբրև կրթության նախարար, խնդրում եմ ձեզանից ամենակարևորը, բացի գիտելիքից, բացի ամենօրյա աշխատանքից, որը ամբողջ կյանքի ընթացքում շարունակելու եք ավելացնելու այդ պաշարը, այդ ուղղությամբ, միշտ հիշել, որ ձեր վրա է նաև շատ մեծ այլ պատասխանատվություն։ Դուք եք, որ պետք է մեր անկախ պետականության մեջ շարունակական ձևով զարգացնեք այդ տեսակը իր քաղաքակրթական արժեքով։ Եվ Երևանի պետական համալսարանը, որի հիմնական հավաքելությունը դա է, այսօր ձեզ շնորհավորելու է այս պատերի ներքո և ձեզ տանելու է, առաջարկելու է գնալ այդ ճանապարհով։ Ես շնորհավորում եմ մեր երիտասարդներին և մեծ փոփոխությունների շեմին ենք ըստ էության, կրթության, բարձրագույն կրթության և մասնագիտական կրթության որակի շուրջ լուրջ դիսկուսիա է դնում աշխարհում, փորձ է արվում վերաձևավորել և վերաիմաստավորել բարձրագույն կրթության դերը, տեղը հասարակական կյանքում և մենք հնարավորություն ունենք այդ գործընթացում լինել գնացքի մեջ, լինել մեր առավելությունները դիտակցող, մեր թերությունները հստակ մատնանշող համակարգի անդամ։ Սա շատ կարևոր գործընթաց է և մենք իրավունք ունենք այդ մնալ ժամանակակից աշխարհի մարտահրավերներից։ Եվ բարձրագույն կրթության նոր օրենքը և համալիր փոփոխությունները, որ երկար ժամանակ տեղ են ունենում մեր համալսարաններում, սկսած ուսումնական ծրագրերի, աշխատավոճի, ուսումնական մենեջմենտի գործընթացի վերանայումից ուղղված են այդ նպատակին։ Մի մեծ առավելություն մենք ունենք, այստեղ մեր ռեկտորներն են և ռեկտորների խորհուրդը այստեղ հստակ կերպով պաշտպանում է այս քաղաքականությունը, մեր երկրի տարածքային փոքրությունը մեզ տալիս է առավելություն։ Ի վերջո մենք կարող ենք Հայաստանի Հանրապետությունը դիտարկել որպես մեկ գիտակցական տարածք, որտեղ գործում են բազմաթիվ հաստատություններ, որոնք բացում են իրենց դռները և ապահովում են ուսանողների ազատ շրջադարձությունը այդ տարածքում։ Եվ եթե մենք կարողանանք ձևավորել այնպիսի մթնոլորտ, այնպիսի համակարգ, որի ժամանակ գիտությունը, համալսարանական կրթությունը, բիզնեսը մեկ ամբողջական համակարգի մեջ, մեկ պլատֆորմի մեջ փոխտարածներով կարողանան սպասարկել ուսանողի, ապա մենք կարողանան գնալ այսօրվա առաջամարտիկ երկրների շարքում։ Ի վերջո մեր քաղաքականությունը ուսանողակենտրոն է և մենք բոլորս այս հաստատությունները կոչված ենք սպասարկելու ուսանողի կարիքներ։ Մենք պարտավոր ենք բացել երկիրը, բացել մեր հնարավորությունները
եւ նաեւ ապահովել դասախոսների, ուսանողների փորձի փոխանակություն։ Այն ինչ որ մենք անում ենք մեր դրսի գործընկերների Erasmus Plus-ով եւ այլնով, մենք պետք է իրականացնենք նաեւ երկրի ներսում։ Սա է հիմնական մեր փոփոխությունների առանցքը եւ առաջիկայում տեսնենք, որ 1-2-3 տարիները այդ փոփոխությունների ժամանակաշրջանն է, որի ընթացքում պիտի փորձենք նախ եւ առաջ վերահաստատել համաշխարհային առաքելություն հասկացություն։ Հայաստանի Հանրապետությունում պետք է աշճանաբար մարել այն հաստատությունը։ Բնակիտական ոլորտում բակալավրի կրթական ծրագրով հաղթող է ճանաչվել առաջին տեղում հայ ռուսական համալսարանի ուսանող Արաբյան Էրիկը։ Երկրորդը Գավառի պետական համալսարանից Բաղդասարյան Խորենը։ Երրորդը Երևանի պետական համալսարանից Քերոբյան Գրիգոր։ Բնակիտական ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Գրիգորյան Սևակը Երևանի պետական համալսարանից։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Սևոյան Ջանի։ Մագիստրոսի կրթական ծրագրով երրորդ տեղը զբաղեցրել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանի ուսանողուհի Անի Իլիչի Հովհաննեսյանը։ Հասարակագիտության ոլորտում բակալավրի կրթական ծրագրում առաջին տեղը զբաղեցրել է Ասատրյան Հովհաննեսը Հայաստանի ազգային ագրարային համալսարան։ Երկրորդը Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Բախշան Սասուն։ Երրորդ տեղը զբաղեցրել է Երևանի պետական համալսարանի ուսանող Քարամյան Տիգրանը։ Հասարակագիտության ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրում Երևանի պետական համալսարանի ուսանող Դադուն Տիգրանը զբաղեցրել է առաջին տեղը։ Երկրորդը Հայ-ռուսական համալսարանի Հովհաննեսյան Անդրանիկ։ Երրորդը Գավառի պետական համալսարան Մարգարյան Անի։ Բակալավրի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Գորիսի պետական համալսարան Հովհաննեսյան Անուր։ Երկրորդը Գավառի պետական համալսարան Սաքեյան Պալասան։
Երրորդը Երևանի պետական համալսարանի ուսանող Պողոսյան Արշակ։ Հայագիտության ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Գավառի պետական համալսարան Ստեփանյան Զեմֆիրա։ Երկրորդը Կորիսի պետական համալսարանի ուսանողուհի Ալավերդյան Նոնա։ Երրորդ տեղը Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանի ուսանողուհի Չատինյան Զոյա։ Հումանիտար գիտությունների ոլորտում բակալավրի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Երևանի պետական համալսարանի ուսանող Շերեն Վանաձոր։ Երկրորդը Հայաստանի ամերիկյան համալսարանի ուսանողուհի Ստեփանյան Իրեն։ Երրորդը Գավառի պետական համալսարանի ուսանողուհի Խաչատրյան Արամ։ Հումանիտար գիտությունների ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Երևանի պետական համալսարանի ուսանողուհի Մարտիրոսյան Մարիամը։ Երկրորդը Երևանի Գրիգորի անվան պետական լեզվահասարակագիտական համալսարանի ուսանողուհի Ներսիսյան Մանե։ Հումանիտար ոլորտում երրորդ տեղը զբաղեցրել է Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանի ուսանողուհի Ավետիսյան Օֆելիա։ Բժշկության ոլորտում բակալավրի կրթական ծրագրում առաջին տեղը զբաղեցրել է Երևանի Մհիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ուսանողուհի Հովհաննեսյան Լուսինե։ Երկրորդը Երևանի պետական համալսարանի ուսանողուհի Բաղդասարյան Մարգարիտը։ Մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Հայաստանի ամերիկյան համալսարանի ուսանողուհի Պողոսյան Քրիստինե։ Երկրորդը Երևանի Մհիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ուսանող Մատինյան Սենիու։ Երրորդ տեղը զբաղեցրել է Երևանի պետական համալսարանի ուսանողուհի Ղազարյան Թեման։ Ճարտարագիտության ոլորտում բակալավրի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Մելիքյան Կարենը։ Երկրորդը Երևանի պետական համալսարան Ավագյան Նարեկ։ Երրորդ տեղը զբաղեցրել է Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ուսանողուհի Գևորգյան Նանե։
Դատարակիտության ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Ճարտարապետության և Չինարարության Հայաստանի ազգային համալսարանի ուսանողի Խաչատրյան Շողերը։ Երկրորդ տեղը Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Չիբուխչյան Հովհաննես։ Ճարտարագիտության ոլորտում երրորդ տեղը զբաղեցրել է հայ-ռուսական համալսարանի ուսանող Օհանյան Գագիկը։ Բակալավրի կրթական ծրագրում առաջին տեղը զբաղեցրել է Հայաստանի Գեղարվեստի պետական ակադեմիայի ուսանող Հարությունյան Միքայելը։ Երկրորդ տեղ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանող Անդրեասյան Խաչիկ։ Երրորդ տեղ Երևանի թատրոն և կինոյի պետական ինստիտուտի ուսանողուհի Բաղդասարյան Մանեն։ Մշակույթ սպորտ ոլորտի մագիստրոսի կրթական ծրագրով առաջին տեղը զբաղեցրել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանող Պեկյան Խաչիկ։ Երկրորդ տեղ Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանի ուսանողուհի Կարապետյան Զիաննա։ Եվ վերջապես երրորդ մշակույթ սպորտ ոլորտում մագիստրոսի կրթական ծրագրով երրորդ տեղը զբաղեցնում է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ուսանողուհի Հովհաննիսյան Ռիփսիմեն։ Եվս մեկ անգամ բոլորիք շնորհավորություն։